Bardzis, eta siete arcel il peno. E tu mi ce sala fare la ra. Ora tu mo si che si scalchi arcel stale du. Dai calli fu. E ti scan vachte det calli de pae penit me giobni. Peno, lezu de vonso ta rossi che resi nel niara. E scan cadre me seli lochma. Si ideye. Te ho sala zenet chemlesu. Cosa? Какого чес мутал зената анжетелене? Да, да чес хосум келлерис хосас. Осурэль сага анекдотнэри ясменаков кападна. Томасик, это агавучуна апэч. Чанатиш келлерис агавучуна, это артэн агаркучуна ара. Да, вара бену нэрс мичицара мечат ми пахика агианас. Вобшим эсэк тирэл, канатин караш вобшим. Эсурва теман эркунгэр, ми хоско. Երկունգեր խոսում են ես մեկը սմարանգեր հորս աբորդ արին Ռուսաստանից։ Սմայ դեպիլ աբորդ չի դեպորդ ասմա, ադելև նույն խերը սելի։ Երկունգեր ուհի խոսում են իրարետ ես մեկը մեկին ասմա ինչ կա ինչ նորություն Երկունգեր ոպշիմ լարբաց են էլում ես մի ինգերը համյատ կարլախ անեկդոտա պատմում են մի ինգերը խնդումա ես մի ինգեր էլի կարլախ անեկդոտա պատմում ես ընգերելի բերանը բաց են խնդումա վրում ես մարը, բայս դու ես իշ գյոթ ես հեշկան կարլախ անեկդոտ Երկունգեր խոսում են ես մեկը մեկին ասում արը գագ ասմա կնգատ հեջ պապշեր էլա, որ կնած ամնի կնած բղթք ունես, ասմա գիժ ես արը դու ասմա յանի արդում վղթ շատա շարժվում միատ է կնած բղթք ունեմ։ Երկունգեր խոսում են ես մեկը դիլ խոր ասմա աղպեր, պապատ մացավ բան, բայց դե կյանքը շարունակում արա ասմա սուս աղպեր, պապայի մայից հետո ասմա տունը լրիվ դատարկվելա, ասմա հադե տենց աղպեր, ասմա չէ ենգերը իմը լրիվ ուրիշ մոմենդեր լրիվ, ասմա ինչ մոմենդեր որ էր, ասմա անգեր պապայի մայից հետո դե լիքը վարկեր ապարիքներ ուներ, ասմա հարկադիրից եկն սաղթ ունի ինչ կամ ակրին տարան անենց հա դատարկվետ ուներ։ Երկունգեր խոսում են իրար հետ ես մեկը մեկին ասում աղպեր դու գյուղում վապշե է տունց մնաց ասկաս ասմա չէ աղպեր, որ ասման ես կայֆը առավոտը ակլորի ձենից, որ քնից էլ լում ես, որ ասմա բայց կարելի ամնատ փորձել էլի, զանգում է իրա գյուղի ինգերներին ոպշում արցնում ակլոր ունեք աղպեր բան, ես մեկ ասմա հա ունենք ցավը տանում, ինչ այլ է որ ասմա դե ինգեր այսօր գալիս եմ ոպշում մնամ ձերյանը, հելում գալիս ամենում այս գյուղի ինգերոշ տունը ոպշում ուտել խմել ես յանեյան, Вообщем, работа ашкере бацма спасма пати с аклюре канче с аклюре вот цена ну больше бана ресен герочек не цена мас махпер по харцли маклюру не касил хас мес аклюре хичи канче марас мой дебил дубор харцли хорозу не кесел матате ти сиота хорози хорова цаузом брнинг хорози мортинг Երկունգեր խոսում են ես մի ինգերը ոպշում տս գրուզավոյ ավտոներով ռեսավիկա էլի, ես մի ինգերն ասմ աղպեր մի սուտկի մեջ կնգտ քանի ռես կը քունես, մապես սայլ արկեն չպրստի քանի ռես ուզում ես այդ քանեքը քունեմ։ Մի խոսքով այսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։